Նորենցա չեմպիոն Ուլիսն առաջին հանդիպումն անցկացրեց այս կարգավիճակում և կրեց առաջին խոշոր հաշվով պարտությունն ընթացիկ մրցաշրջանում։ Սևադա Արզումանյանի սաները 0-3 հաշվով զիջեցին Միկային, թեև գրեթե մարտական կազմով էին դուրս եկել ասպարես։ Հաղթողների կազմում դուբլի հեղինակ դարձավ Նարեկ Բեգլարյանը, ով երկու դեպքում էլ հաջողության հասավ գլխով կատարած հարվածով։ Բեգլարյանն իր գոլերի քանակը հասցրեց 11-ի, ամրապնդվելով ռմբարկուների ցուցակի երկրորդ հորիզոնականում։ Հայաստանի արդեն նախկին չեմպիոն Փյունիկն այս տարի պայքարում է փոխ-չեմպիոնի կոչման համար։ Երկրորդ տեղում ընթացող Վարդան Մինասյանի սաները սեփական հարկի տակ մրցեցին ետնապահ Արարատի հետ։ Փյունիկը հանդիպման բացահայտ ֆավորիտն էր, սակայն հաղթանակը տանտերերին դժվարությամբ տրվեց։ Հանդիպումն անցավ հավասար պայքարում, իսկ միակ գոլն արձանագրվեց առաջին խաղակեսի վերջին րոպեին, երբ Արթուր Յուզպաշյանը բացեց հաշիվը Սարգիս Հովսեփյանի գեղեցիկ փոխանցումից հետո։ Արարատն էլ ունեցավ գոլային պահեր, սակայն Արսեն Պետրոսյանը թույլ չտվեց հյուրերին խուսափել պարտությունից։ Խաղից հետո կայացած մամուլի ասուլիսի ընթացքում Վարդան Մինասյանը ևս խոստովանել է, որ Փյունիկը վատ ֆուտբոլ է խաղացել ետնապահի հետ մրցավեճում։ Փյունիկի հետ հավասար միավորներ ունեցող Կապանի Գանձասարն այս տուրում 1-0 հաշվով հաղթեց Դիլինջանի Իմպուլսին։ Կապանցիներին հաղթանակ պարգևեց Գուստավո Կորեան, ով հյուրերի դարպասը գրավեց 43-րդ րոպեին։ Նախորդ առաջնության արծաթե մեդալակիր Բանանցն այս տուրում Իջևանում 2-0 հաշվով հաղթեց Շիրակին։ Երևանյան թիմին կրկին հաղթանակ պարգևեցին բրազիլացի լեգիոներներ Բրունո Կորեան և Բետուն։ Կորեայի համար այս խաղում խփած գնդակը 16-րդն էր ընթացիկ մրցաշրջանում։ Եթե վերջին տուրում արտառոց ոչինչ տեղի չունենա, ապա հենց Կորեան կդառնա առաջնության լավագույն ռմբարկու։ Այս հաղթանակից հետո Բանանցը լավագույն եռյակում հայտնվելու իրական հնարավորություններ է պահպանում։ Վերջին տուրում թիմը սեփական հարկի տակ մրցելու է Գանձասարի հետ և հաղթանակի դեպքում նույնիսկ կարող է արծաթե մեդալների արժանանալ, մինչդեռ առաջնության առաջին կեսից հետո ընթանում էր նախավերջին տեղում։